Սիրելի հայրենակիցներ, սիրելի ներկաներ եւ բացականեր, վստահ եմ ձեր բացակայության մի զգալի մասը օբյեկտիվ է. տուն, տեղ, ընտանիք, զբաղվածություն, աշխատանք։ Վստահ եմ շատ ավելի շատ մարդ կուզենար այսօր այստեղ լինել, թեպետ այսօր էլ այս փոքր հրապարակը շատ մեծ է։ Մեծ է, որովհետև հավաքվել են մարդիկ, ում պայքարի հիմքում արժեքներ են։ Մարդիկ, ում պայքարի հիմքում այլոց ոտնահարված իրավունքների եւ ազատությունների համար պայքարն է։ Մարդիկ, ում համար հայրենիքը սկսվում է ոչ թե անցյալով, ոչ միայն անցյալով, այլ նաև ներկայով։ Իսկ այսօր ներկայում, երբ ունենք տասնյակ քաղաքական բանտարկյալներ, մենք հայրենիք չունենք, որովհետև չի կարող հայը իր հայրենիքում բանտարկված լինել իր հայացքների համար։ Չի կարող հայը իր հայրենիքում կալանավորված լինել իր նախնիների հավատամքը շարունակելու համար։ Չի կարող հայը հայրենիքում կալանավորված լինել, քանզի չի հանդուրժում այսօրվա ապազգային իշխանություններին։ Վերադարձնենք Հայաստանը որպես մեր հայրենիք, եւ այն մարդիկ, ովքեր այսօր այս շենքում են, դատվում են ոչ մի բանի համար, կալանավորվել են, որովհետեւ հայ են, եւ ոչ միայն այս շենքում, այլ նաեւ Հայաստանի տարածքով սփռված այլ կալանավայրերում եւ դատարաններում փորձում են դատել հայկականությունն ու հային։ Անհամեստ չընչի, ես միակը չեմ այսօր այստեղ, ով անցել է այս զնդանների միջոցով եւ վստահաբար կարող է այնտեղ վերադառնալ։ Ինչպես յուրաքանչյուր հայ, ով չի վախենում խոսել իր ապրածի, իր մտածածի, իր զգացածի մասին։ Քաղաքական բանտարկյալների ինստիտուտը Հայաստանում 18 թվականից է։ Այսօր այս հրապարակում են Մամիկոն Ասլանյանը, Լևոն Քոչարյանը, բազմաթիվ այլ մարդիկ, ովքեր անցել են այս ճաղերի պայքարի միջոցով եւ անցել են ձեր շնորհիվ։ Այսօր այստեղ եմ նաեւ ես, ապացուցելու համար, որ ձեր գոյությունը, ձեր ձայնը, ձեր խիղճը տալիս է արդյունք, որքան էլ բիրտ թվա իշխանական ռեժիմը, որքան էլ կույր թվան միջազգային ինստիտուտները, որքան էլ անհորդոր մնան դատական իբր անկախ իշխանությունները, ես ձեզ հավաստիացնում եմ, այն փաստը, որ դուք այսօր այստեղ եք, մեզ քաղբանտարկյալներիս ջերմացրել է, ջերմացնում է եւ ուժ է տալիս նստելու այնքան, ինչքան պետք է։ Պետք է ոչ թե դատարանին կամ դատարանին պատվեր տված Նիկոլ Փաշինյանին, պետք է հայրենիքին մաքրվելու համար։ Այսօր ամոթի օր է։ Ամոթ է, որ հայը իր հայրենիքում դուրս է եկել հայկականության համար պատժված մարդկանց իրավունքը որպես հայ պաշտպանելու համար։ Սա աբսուրդի թատրոն է։ Կարելի է խելագարվել այս իրականությունից, բայց դա շռայլություն է, եւ որևէ մեկը իրավունք չունի ոչ խելագարվելու, ոչ հիասթափվելու, ոչ ընկճվելու, ոչ նսեմանալու, որովհետեւ քանի կա մեր հողը տրորող գեթ մեկ թշնամու ոտք, քանի կա գեթ մեկ հայ, որ չի կարող վերադառնալ իր օջախ, քանի կա գեթ մեկ հայ, ով դատապարտված է, կալանավորված է, նստած է հայ լինելու համար, մեզ բոլորիս ամոթ է։ Մենք կարող ենք գոռալ ամոթ Եվրոպա, այո, ամոթ։ Կարող ենք գոռալ ամոթ ԱՄՆ, այո, ամոթ է։ Ամոթ Եվրոխորհուրդ, խորհուրդ, բոլորին է ամոթ։ Ամոթ բոլոր այն մարդկանց, ովքեր այստեղ հեքիաթներ էին պատմում տասնամյակներ շարունակ եղբայրության, հավասարության, ազատության, սիրո, իրավունքների, ժողովրդավարության եւ լիքը ուրիշ երևույթների մասին, որոնք իրականում մերն են։ Մենք դրանց հավատում ենք, չէ՞։ Դուք այստեղ եք, մենք այստեղ ենք, որովհետև հավատում ենք, որ իրավունք ունենք խոսելու ազատ մեր սեփական երկրում։ Մարդիկ, ովքեր այսօր դատական դահլիճում նստած են կամ քրեակատարողական հիմնարկներում իրենց կալանքն են կրում իրենց քաղաքական հայացքների համար, հավատում են այդ արժեքներին։ Եվ հələ մեծ հարց է, ով է իսկական քրիստոնյան, ով է իսկական եվրոպացին, ով է իսկական քաղաքակիրթ մարդը, Այս տիկինը, կներեք, որ ձեզ եմ ցույց տալիս, թե այն մարդիկ, ովքեր փողկապները կապած իրենց օրապահիկներով գալիս են Հայաստան որպես էթնոգրաֆիկ թանգարան, մի երկու հատ լուսանկար են անում գործող ռեժիմի պարագլխի հետ ու գնում են ասելով. «Armenia is democracy»։ Armenia is not democracy։ Հայաստանը կդառնա ժողովրդավարություն։ Ես դրան հավատում եմ։ Այն ժամանակ, երբ որ վերջին հայը դուրս կգա կալանքից իր հայացքների պաշտպանության համար։ Քանի դեռ մենք որպես ընդդիմություն, որպես ազգային հասարակություն չենք կարողացել ապահովել քաղաքական բանտարկյալների բացակայությունը մեր երկրից, մենք իշխանափոխություն ապահովել չենք կարող։ Հետևաբար Բագրատ Սրբազանը, Միքայել Սրբազանը, Մկրտիչ Սրբազանը, Սամվել Կարապետյանը, Դավիթ Համբարձումյանը, Դավիթ Գալստյանը, Վազգեն Սաղաթելյանը, Նարեկ Սամսոնյանը, Լիդիա Մանթաշյանը ու բազմաթիվ այլ հերոսներ, ազատ խոսքի հերոսներ, իրենց հավատամքի հերոսներ, մարդիկ, ովքեր այսօր նստած են այնտեղ մեր բոլորի փոխարեն, որովհետև իշխանությունը այդ պահին մտածել է, որ այդ մարդը ավելի վտանգավոր է, քան այստեղ հավաքված կամ մեզ հիմա դիտող հայրենասեր այլ քաղաքացիներ։ Հավաստիացնում եմ ձեզ, վտանգը գալու է բոլորից, բոլորիս հետևից։ Չկա գեթ մեկ երաշխավորված նորմալ մարդ, ով կարող է այսօր ասել, որ այս ուխտը իր դռանը չի չոքելու։ Ազատություն քաղաքական բանտարկյալներին, ազատություն բոլոր այն մարդկանց, ովքեր իրենց խղճի, իրենց հավատամքի, իրենց պատկերացումների համար են նստած։ Եվ մի կարևոր բան, հայ քաղաքական բանտարկյալները միայն Հայաստանում չեն։ Մենք ունենք հայ քաղաքական բանտարկյալներ, որոնք այսօր նույն պայքարի, նույն արժեքների համար նստած են Բաքվի բանտերում։ Եկեք նաև այսօր այս էներգետիկ, այս խրոխտ ակցիայով ողջունենք նաև հարյուրավոր կիլոմետրեր հեռու նույն պայքարի համար նստած, նույն պայքարի համար պատժված, բայց երբեք չդավաճանած ու չնահանջած Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին, Դավիթ Մանուկյանին և մնացած Լևոն Մնացականյանին, Իշխանյան Դավիթին, բոլոր այն մարդկանց, ովքեր Բաքվի բանտում հայ են մնում։ Հայերը բանտարկվում են ամենուրեք, որովհետև ուզում են հայ մնալ։ Իսկ ամենավտանգավոր տեղը գլոբուսում հայ մնալու համար այսօր դարձել է Հայաստանը։ Եվ սա ամոթ է, և այս ամոթի վերջը տրվելու է, երբ որ վերջ տրվի Հայաստանում քաղաքական բանտարկյալների գոյությանը։ Ազատություն! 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 Սիրելի ընկերներ, ես վստահ եմ, որ բոլորը, ովքեր նստած են, նույն բանն են անում։ Երբ որ նայում եք պատուհանի հետևից, բանտախցի նեղ պատուհանի հետևից, խնդրում եմ ձեզ, աղաչում եմ և խորհուրդ եմ տալիս տեսնել ոչ թե լույսը փակող ճաղավանդակը, այլ այդ ճաղավանդակի հետևում շողացող արևը, որովհետև կյանքը այսօրով չի ավարտվելու։ Եվ այս հարյուրավոր, իսկ էկրաններից ենքով հազարավոր, իսկ իրականում հարյուր հազարավոր մարդկանց ջերմությունը ձեզ փեշքեշ, ձեզ էներգիա, ձեզ լիցքավորում և ձեր պայքարի ամենակարևոր վառելիքը։ Մենք ձեզ հետ ենք։ Լցրեք այս էներգիան ձեր պայքարի բակերը, որովհետև նրանք երբեք չորանալու իրավունք չունեն, որովհետև դուք այնտեղ եք մեր համար, վաղը մենք կլինենք ձեր փոխարեն, նորից այնտեղ ձեր համար։ Եվ հայը հայ է մնալու այնքան ժամանակ, քանի դեռ կարող է տրորել նեղ կուսակցական շահերի ճղճիմ սահմանը և անցնել ազգային գոյության, ազգային համախմբվածության, միասնականության տիրույթ։ Ես դրան հավատում եմ, ինչպես հավատում եմ իմ պայքարի ընկերներին, որոնց հիմա, այսպես ասած, դատում են։